bari վերադարձ ինտելեկտուս։ Այսօր կրկին ես եմ ձեզ հետ Ալեքսը եւ մենք միասին կպարզենք, թե ինչքան են երևանցները տիրապետում դպրոցական ծրագրին։ Եվ այսպես, սկսեցինք։ Առաջին հարցը պատմությունից է, երբ հատեղի ունեցի ավարայի ճակատամարտը։ Ես թումային արդ 13 չի իրան։ Չեմ կարող պատասխանել։ 401 թվականին։ 1 թվականին։ Պատմական հարցից մի քիչ ես… Մեր առաջին հարցը պատմությունից է, երբ հատեղի ունեցի ավարայի ճակատամարտը։ 51 թվականին, մայիսի 26-ին։ 51 թվականին, Տղմուտ գետի ափին։ 51 թվականին, մայիսի 26-ին։ Իրա, Սարդարաբադի ճակատամարտն էլ է մայիսի 26-ին տեղի ունեցել։ Երբ է տեղի ունեցել ավարայի ճակատամարտը։ 451։ Որն է ամենամեծ մոլորակը արգակային համակարգում։ Չէ, չեմ կարող պատասխանել։ Արգակային համակարգի Լուսին է երևի։ Այ դա չեմ կարող ասել։ Դա չեմ կարող ասել։ Որն է արգակային համակարգի ամենամեծ մոլորակը։ Jupiter. Jupiter-ը չի։ Jupiter-ը։ Jupiter. Ինչ է դեգրադացիան։ Ո՞նց եք ցույց կարող ասել։ Շատ հասկանալի բառ է, բայց բացատրելը դժվար է։ Փայլասերություն երևի ինչ-որ մի իմաստով, հա՞։ Չգիտեմ։ Ինչ է նշանակում դեգրադացիա։ Դեգրադացիա անգում։ Դեգրադացիա հաշտության հետադիմությունն է, այսինքն առաջ շարժվելու փոխարեն հետ գնալ։ Հետ վարժվելու իվանից։ Ո՞վ է ստեղծել հեռախոսը։ Չգիտեմ։ Այ դա էլ է դժվար։ Այ օրինակ հարցնեք, ով է ստեղծել ռադիոն, չէ՞։ Երկու տարբերակ կա՝ Պապով ու Մարկոնի։ Հիմա այդ ոչ մեկը չի կարող ասի դրանից ով է ռադիոն ստեղծել՝ Պապովը թե Մարկոնին։ Հեռախոսը։ Պապով։ Պոպովիչից թե ով է ստեղծել առաջին հեռախոսը։ Օ՜, նեն չի որ չեմ կարդացել, բայց չեմ հիշում ազգանը։ Ով է ստեղծել հեռախոսը։ Սթիվ Ջոբս։ Ոչ, ոչ, Ալեքսանդր Գրահամ Բել։ Ով է ստեղծել առաջին հեռախոսը։ Ալեքսանդր Բել։ Այս մարդուն կճանաչեք։ Գիտեմ։ Շատ ծանոթ է դեմքը, ոչ գիտեմ։ Ազգությամբ։ Ինքը ազգությամբ սերբ է։ Ой, դժվարանում եմ ասել։ Պողոտյան ջի։ Ո՞վ է այս մարդը։ Միլոպե։ Տեսլա։ Ճիշտ։ Մյուս հարցը, ի՞նչ է լուսային տարին։ Լուսային տարին։ Երբ 6 ամիս լույսա լինում, ցերեկա լինում, լեյա։ Ցերեկա։ Լուսային տարի։ Լուսային տարի, ինչ պետք է իմանամ, որ այդ հարցին պատասխանի ֆիզիկա։ Թեկուզ աստրոֆիզիկա։ Ավելի լավ է չպատասխանեմ, քան թե սխալվեմ։ Ինչ է լուսային տարի։ Չէ։ Լուսային տարին։ Լուսնում բայց ուտը չգիտեմ էի, չէ։ Լուսային տարին, այսինքն բան է, որքան լույսը, քանի որ եթե մեկ տարի ճամփորդել լույսը, որքան է, քանի կիլոմետր է, չէ։ Այո։ Եվ վերջին հարցը, քանի տարի կա հայոց ԱԵԲ-ում։ Օ, 38։ Դամ 36։ 36 առավել 2։ Արևմտ, ոչ, արևմտահայերենի մեջ, այո, 38-ը, այո, արևմտահայերենի մեջ 38-ը, ամենամարսի 36 առավել 2, որպեսի մեկում չի նեղացնեմ։ Շնորհակալություն։ Ինչ, լավ էր։ Իսկ քանի տարի կա հայոց ԱԵԲ-ում։ 36։ 36։ 39։ 36։
Այսօր այսքանը, հետևեք մեր խմբին, փորեք ձեր մեկնաբանությունները, առայժմ։ And we're down.